Ղարաբաղցիները սկսել են եթերներում բողոքել Հայաստանից եւ տենչում են Քոչարյանի վերադարձը։ Փաշինյանը ի՞նչ է, ցավը տանիմ, ի՞նչ է, մարդասպան չի, հա։ Այնքան հղի կանայք բլոկադայի ժամանակ 1000 անգամ կներեք, այնքան հղի կանայք իրենց երեխեքին կորցրին ուտելիքի պատճառով, մթերքի պատճառով, որ չկար մթերք։ Քոչարյանը լիներ, այդպես կլիներ։ Դու 9 ամիս փակ պահել ես, չես թողել մի կիլո պեսոկ մտնի քաղաք, գոնե երեխաների։ Երեխաները մի կոնֆետը որ տեսնում են, այդ դա պիտի տեսնեն, որ մեր ցավը զգան։ Ուրեմն 30 տարի այ անաղված քրդի շներ, 30 տարի հայ ժողովուրդը ոչ միայն փող ա տվել, իր երեխեքի բերինց ա կդրել, իր երեխեքին ա տվել, արա, այդ տվարներ։ Այդ Ղարաբաղի պոստերում մեր հայ զինվորն ա եղել, Շիրակի մարզից, Սյունիքից, Երևանից, Արտաշատից, Աշտարակից, այ համբալներ։ Մի հատ ղարաբաղցի ցույց տվեք, որ ծառայել ա զինվոր։ Իրանց դաուները տունը դիվանին պառկած էին կամ ստե ինստիտուտներն էին սովորում։ Այն 90 համարով նիվեքով բանով մոռացել են կարա, այ բանն են լսում, Ստեփանակերտ, Պրաստի գորոդ։ Այն պոռնիկի վաստակը, որ սատկեց այն Զորի Բալյանն, ինչ կյանց էր խփում այն կեղտին Արկադի Ղուկասյանի, որ հավաքել էր այդ թայֆին, ասում էր բանը, պիտի գնանք Երևանը դեմից գրավենք, հետո նոր Բաքուն։ Գնացեք ձեր կանգա համապատասխան տեղը տիրություն որ չգրավեն արա։ Այ պոռնիկի տղեկ։ Դա սատկեց, իսկ այն Արկադի Ղուկասյանին մենք սպասում ենք, որ ստեպ դատվի էդի։ Այն Պրոշյան փողոցում տեսել եք ինչ շենք ունի։ Մալիբուի այգու մոտ ինչ տներ ունի այդ կեղտը, Արցախի նախագահ է կոչվում։ Դուք արա, դուք այնքան անշնորհակալ, անաղուհաց դիշովկա եք, որ ինձ գրում եք մռազ, մռազը դուք եք, որ ձեր երկիրը հերիք չի թալնիք, վերջում բանցիկով կապիկ, թղթով արձանագրեցիք, ամեն ինչով, թղթով, թամասով տվիք Ադրբեջանին, հանձնիք։ Այդ է հանձնելը։ 30 տարին դե արուն ենք թափել արա։ Հայ զինվորը չներ սենց վիճակը պատկերացնում եք, Արտուր։ Այն կեղտին էլ այն վիժվածքին էլ անցած եթերում էլ եմ ասել, հələ ասում է բանը, մեր խոխեքին կգային կոտորեին։ Բա մերը խոխեք չէին արա։ Պոռնիկի տղա, Շարաման Սամվել։ Պաշտոնապես հայտարարում եմ, դու դավաճան ես, դու դատվելու ես։